Հաճախ չի իրականացել, ադրբեջանական կողմից իրականացվող աշխատանքները բավականին ինտենսիվ դերով են իրականացվում, բայց ասել, որ պատրաստ է ճանապարհը, դա էլ ճիշտ չէ, այս պահին դեռևս ճանապարհը պատրաստ չէ։ Անգամ ես կարծում եմ, որ կոնկրետ այս հարցի վերաբերյալ ռուսական խաղապահ զորակազմի դիրքորոշումն է ամենակարևորը լինելու, պայմանավորված նաև այն հանգամանքով, որ ըստ նաև Երակոմ համաձայնության նրանք պետք է տեղակայվեն, այսինքն այսօրվա գործող միջանցքից պետք է տեղակայվեն նոր կառուցված ճանապարհը, և այսինքն բանակցությունների ընթացքում նրանք պետք է երաշխավորեն անվտանգային հարցը նոր կառուցվող ճանապարհով։ Կապի խափանման հետ կապված արդեն իսկ պատասխան եղավ, կապը խափանվում է հիմնականում վճային կապին է վերաբերում, Շուշիի հատվածում տեղակայված խլացուցիչների միջոցով, իրականացվել է կոնկրետ փորձարկղություն Արցախի ամբողջ տարածքում, և հենց հայտնաբերվել է, որ խափանումները տեղի են ունենում Շուշիին տեղակայված խլացուցիչներով։ Եթե նախկինում հիմնականում խափանվում էր այն օրերին, երբ ադրբեջանական բարձրաստիճան պաշտոնյաները այցելում բռնազավթված Շուշի, ապա վերջին ժամանակահատվածում այդ խափանումները ուղղակի մշտական են։ Այսքանը։ Պարոն Ստեփան, ես ցույցություն խնդրեցի պարոն Սարգսյանից մի մեկնաբանություն, եթե դուք եք ձեր ասածին։ Մենք պատմիցս լսել ենք, որ դուք արձագանքել եք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարություններին, գործողություններին, որոնց հետևանքը եղել Արցախում մարդու իրավունքների վատթարացման վիճակի։ Ես ուզում եմ անամ, ինչի եք դուք տարբերակում դնում Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի միջև, եթե դուք ապաքաղաքական ձեր դիրքորոշում, ապա դա ինչի արտացոլվում միայն Հայաստանի իշխանությունների հանդեպ դիրքորոշումները արտահայտելուց, այլ չի դրսևորվում Ադրբեջանի նախագահի։ Ինչ տարբերություն, նրանք երկուսն էլ հայժողովի ճշտամիներն են։ Եթե նրանց գործողությունների հետևանքները դառնում Արցախում մարդու իրավունքների ոտնահարում, ապա ձեր հայտարարությունների մասով ձեր տարբերակման հիմնավորում ինչու՞մ է կանոն։ Շնորհակալություն։ Ես նշեցի, որ քաղաքական առումով պահպանում ենք զսպվածություն, եթե հարցը վերաբերում է կոնկրետ մարդու իրավունքների լայնածավալ խախտումներին, ապա կամ դրան հանգեցնող կամ նույն բանակցային գործընթացում մեր ժողովրդի իրավունքները հաշվի չառնող հայտարարություններին, ապա դրան ևս անդրադառնում ենք։ Օրինակը կոնկրետ իմ և Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպանի հայտարարությունն է, որը վերաբերում է վարչապետի մի հայտարարության Լղինում ադրբեջանցիների հետ կապված, այս պայն ամսաթիվը չեմ հիշի, որ կոնկրետ ասեմ, այսինքն այն հարցերը, որոնք որ քաղաքական բնույթ են կրում, ես հնարավորինս զսպվածություն եմ ցուցաբերում, իսկ այն հարցերը, թեկուզ հայտարարությունները անգամ հայաստանյան իշխանություններից, որոնք կոնկրետ վնաս են հասցնում Արցախի ժողովրդի իրավունքներին, ապա դրանց ըստ անհրաժեշտության անդրադարձ կատարվում է։ Պարոն Ստեփանյան, եթե հարկ կա ձեզ օգնելու, ես կարող եմ ընդամենը 3 ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամ Վիգեն Խաչատրյանի մի արտահայտություն մեջ բերել։ Ես որևէ հուշ չունեմ, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան ձեր գործընկեր Քրիստինե Գրիգորյանը դրան կանդրադառնա, բայց մեզ հույս ունեմ, որ դուք դրան ուշադրություն դարձրել եք և շատ կուզեի ձեր դատապարտող գնահատականը լսել։ Վիգեն Խաչատրյանը ասել է, որ ոչ միայն ազատագրված շրջանները, այլև Ղարաբաղը ադրբեջանական տարածք է։ Մենք պետք է հաշվենք իրողությունների հետ, շարունակելով էլ ասել է, որ Բերձորը, Աղավնոն և մնացած բոլոր բնակավայրերը ադրբեջանական են։ Ես ոչ թե ենթատեքստը կամ համատեքստն եմ փոխանցում, այլ բառացի մեջբերում եմ անում։ Շատ ուզեի, որ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը նույնպիսի հետևողականությամբ դատապարտեր ատելության այս խոսքը, որ առկա է Արցախցու և Արցախի նկատմամբ, ազգամիջյան քշնամանքը, ոչ թե ազգամիջյան, այլ ներազգային այս քշնամանքը, որ հրավերվում է Հայաստանի Հանրապետության իշխող քաղաքական խմբակցության ներկայացուցչի և ոչ միայն նրա կողմից, և եթե մենք տեսնենք Արցախի հանրային իշխանության ակտիվությունը այս հարցերում, ապա հավատացեք Հայաստանի Հանրապետությունում ևս վստահաբար քաղաքական մթնոլորտը որոշակի փոփոխություն կգրեր։ Շնորհակալ եմ։ Եթե այլ ես ամբողջությամբ համաձայն եմ ձեզ հետ, և պետք է այս առումով ևս նշեմ, որ կոնկրետ ազգամիջյան ատելության հետ կապված առնվազն նախորդող ժամանակահատվածում 3-4 անգամ հրապարակային հայտարարություններով հանդես եմ եկել, նաև անդրադառնալով կոնկրետ Վիգեն Խաչատրյանի դեռևս նախընտրական շրջանում որոշ հայտարարություններից։
իհարկե համաձայն եմ, որ այս հարցը մշտապես պետք է լինի մեր ուշադրության կենտրոնում եւ շարունակել ենք նույն ձևով աշխատել։ Ցանկացած նման դրսևորումների կհանդիպեն մեր կողմից վստահ դատապարտող հայտարարություններին։ Այդ հարցեր կան։